1.5 տարվա ազատազրկումից հետո այսօր Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում ազատ արձակվեց 2013 թվականի նոյեմբերի 5-ին Շանթ Հարությունյանի հետ արժեքների հեղափոխության մասնակից Սևակ Մնացականյանը։ Մաշտոցի Պողոտայում ոստիկանների հետ բախումներից հետո բանտում հայտնված Սևակը մեղավոր էր ճանաչվել խուլիգանության համար։ «Մեզ փակելով չեք լրացնի»։ Սրանք էին նրա առաջին խոսքերը ազատության մեջ։ Պայքարն էս բանա, որ չի դադարում կալանքով ընդհանրապես։ Ես երևի կուզեի մեր չնայած մի նախադասություն կասեմ։ Ուղղակի 99 թվականին այդ մասին ասվեց, տղաներ, այդ ձև հարցերը չեն լուծում։ Մեր հետ այս ձև հարցերը չեն լուծում, ոնց որ ուզում են լուծել այդքան բան։ Հա, իշխանության մեջ։ Հա, դա բոլոր նրանց, ովքեր մեր հետ ուզում են փակելով հարցեր լուծել։ Շանթի հետ հեղափոխության դուրս եկած Սևակն անկեղծանում է. Ուրախությունն այսօր լիարժեք չէ, ընկերները դեռ ճաղերի ետևում են։ Արուսը բոլորի։ Բոլորի։ Ես նյակ մի բանի համար եմ վատացկում, որ հիմա կողքից չեն տարեք այդքան բան։ Յուրաքանչյուր քաղբանտարկյալի ազատ արձակումը հզորացնում է մեր պայքարն ու նոր հույսեր արտնացնում լավորվա համար, ասում է Սևակի հայրը Բախշիկ Մնացականյանը։ Տղային ողջագուրվելուց հետո իր հիմնական առաքելությունը համարում է պայքարը դատապարտված մյուս անձանց ազատության համար։ Մենակի ողթու ուրախություն չի, ես ավելի մի վատ եմ զգա, որ տղերք ընդեղ են։ Լրիվ դու զգան նոր է ուրախություն իմ համար։ Սևակի ծնողները շարունակում են պնդել. Մեկ տարի տևած դատավարության ընթացքում անտեսվել են իրենց ներկայացրած հիմնավորումները, հաշվի են առնվել միայն ոստիկանների ցուցմունքները, արդյունքում քաղաքական պայքարի դուրս եկած տղաները ճաղերի ետևում են հայտնվել խուլիգանության համար։ Լրիվ սարկված թատրոններ վերևից, վերնախավի կողմից, թատրոններ ուղղակի արդեն գիտեինք ինչ ելնելու, նամանավան չեմ ուզում ասեմ վերջնական, որ ժամը 6-ի պրծա, մի ժամ հետո դատավիճերը կարտացին, ասենք դարակում դրաձեր հանեցին, կարտացին, այդքան բան։ Անարդարացի դատվեցին։ Հիմա էլ ազատ արձակվեցին, բայց ինչի համար։ Դե անիմաստ էր, որպես խուլիգան, բայց իրանք դատվել են իրանց գաղափարների, իրանց սկզբունքների համար։ Արժեքների հեղափոխության գործով դատապարտված Շանթ Հարությունյանի եւ մյուս անձանց լուսանկարներով, ազատություն քաղբանտարկյալներին գրություններով ու տոնական շամպայնով Սևակ Մնացականյանին դիմավորելու համար քրեակատարողական հիմնարկի բակ էին եկել 2 տասնյակից ավելի ակտիվիստներ։ Նրան շարքերում էր նաեւ հիմնադիր խորհրդարանի անդամ Գևորգ Սաֆարյանը, ով ընդամենը 24 ժամ առաջ էր ազատ արձակվել նույն բանտից։ Սևակին, Շանթին եւ մյուս անձանց Սաֆարյանը համարում է իշխող ռեժիմի գերիներ։ Քաղբանտարկյալը պատիժ չի կրում, քաղբանտարկյալը գերի։ ԱՄՕ-ն 21-րդ դարում ապրել մի պետությունը, որ ունի քաղբանտարկյալներ։ Պարտվելով վերաքննիչ դատարանում, փաստաբանները բողոք են ներկայացրել Վճռաբեկ դատարան։ Շանթի կինը Ռուզաննա Բադալյանը լավատես չէ։ Նրա խոսքով ակտիվիստները դատապարտվեցին քաղաքական պատվերով, հետևաբար նրանց ազատության հարցը որոշվելու է ոչ թե դատարանում, այլ հրահանգ գիչեցնողի սենյակում։ Ինչ որտեղ, այո, ուրախ ենք, որ Սևակ ազատվեց արդեն, բայց երբ որ հետես նայում, թե ինչի պետքա ազնիվ հայրենասեր նման պարկեշտ երիտասարդը տարիուկես անցկացներ ճաղավանդակների հետևում միայն այն բանի համար, որ դուրս է եկել ազատության համար պայքարի, շատ մեծ ցավ եմ ապրում նաև մյուս տղաների համար, որոնք լինելով նույն արժանիքները գրողները այսօր դեռևս դատապարտված են։ Սևակ Մնացականյանը նոյեմբերի 5-ի գործով արդեն երկրորդ ազատ արձակվածն է, 9 դեռ բանտերում են, ամենախիստ պատիժը Վահե Մկրտչյանինն է, 7 տարվա ազատազրկում։ Մեր տղաների ցանկացած այն էր, որ մեր Հայաստանը դառնա այնպիսի մի երկիր, որ ոչ մի հայի էս տեսակը չցանկանա մեր Հայաստանից դուրս գա։ Այսօր Սևակի ազատությունը մեր համար շատ մեծ հաղթանակի սկիզբն է, ազատություն քաղբանտարկյալներին,